Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների Սոչիում 2 օրից կայանալիք հերակոմ հանդիպմանն ընթարաջ Ռուսաստանի փող վարչապետը հանդիպում է Ադրբեջանի այնուհետև նաև Հայաստանի ղեկավարների հետ։ Պաշտոնական Երևանի հաղորդմամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Ռուսաստանի փող վարչապետ Ալեքսի Ավերչուկին եւ Ռուսաստանի փող արտգործնախարար Անդրեյ Ռուդենկոյին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի փող վարչապետ Մհեր Գրիգորյանը։ Քննարկվել են Հայաստանի եւ Ռուսաստանի միջև 2 համագործակցություն Ցակցության օրակարգին, ինչպես նաև Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի Երակոմ աշխատանքային խմբի գործնեությանը վերաբերող հարցեր անդրադարձ է կատարվել Հարավային Կովկասի տարածաշրջանում տրանսպորտային կոմունիկացիաների վերականգնման հեռանկարներին եւ Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի հունվարի 11-ի հայտարարության շրջանակներում իրականացվող աշխատանքի հետագա ընթացքին։ Մինչ այդ այսօր ավելի վաղ Օվերչուկին և Ռուդենկոյին Բաքվում ընդունել էր Ադրբեջանի նախագահը։ Պաշտոնական Բաքվի հաղորդմամբ Ալիև Ավերչուկ հանդիպմանը կողմերը նույնպես մտքեր են փոխանակել Երակոմ հանձնաժողովի գործնեության, ինչպես նաև հետագա անելիքների մասին։ Այլ մանրամասներ պաշտոնական Բաքուն չի հայտնում։ Նշվում է միայն, որ Իլհամ Ալիևը շնորհակալություն է հայտնել Ալեքսի Ավերչուկին տարածաշրջանի ապաշրջափակման ուղղված գործադրվող ջանքերի համար։ Պաշտոնական հաղորդագրությունների համաձայն նշվել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների հնարավորինս արագ բացումը կնպաստի տարածաշրջանի կայունությանն ու տնտեսական զարգացմանը։ Հաղորդակցության ուղիների ապաշրջափակումից բացի Ալիևը ռուսաստանցի բարձրաստիճան պաշտոնյայի հետ նաև քննարկել է վերջին պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում ռուսական ընկերությունների գործնեությանը, ապրանքաշրջանառության ավելացմանը և փոխադարձ ներդրումը վերաբերող հարցեր։ Հանդիպումը տեղի ունեցել Սոչիում 2 օրից կայանալիք Երակոմ Պուտին-Ալիև Փաշինյան հանդիպման ընթարաջ, որի գլխավոր հարցերից մեկն ըստ վերլուծաբանների կարող է լինել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, հարց, որի շուրջ Երևանն ու Բաքուն լուրջ տարաձայնություններ ունեն։ Ադրբեջանի նախագահի հետ հանդիպումից առաջ այս ամսվա սկզբին Ռուսաստանի փոխվարչապետը Երևան էր մեկնել և Հայաստանի վարչապետի հետ հանդիպմանը հրապարակավ անդրադարձել բացվելիք ճանապարհների նկատմամբ վերահսկողության խնդիրներին։ Суверенитет за дорогами сохраняется за теми странами, по чьей территории будут идти эти дороги. Ճանապարհների նկատմամբ ինքնիշխանությունը պահպանում են այն երկրները, որոնց տարածքով կանցնեն այդ ճանապարհները։ Դրանից մի քանի օր առաջ էլ Ռուսաստանի արտգործնախարարությունն էր մանրամասներ հրապարակել Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի փոխվարչապետերի միջև արդեն շուրջ կես տարի շարունակվող դռնփակ հանդիպումներից։ Մոսկվան մասնավորապես հայտարարել էր, թե հանդիպումների 8-րդ փուլի արդյունքում զեկույց է ներկայացվել, որտեղ նկարագրված են երկաթուղային և ավտոմոբիլային կոնկրետ ուղիներ Հայաստանի և Ադրբեջանի միջև հաղորդակցությունը վերականգնելու համար։ Այդ ուղիները երկ կունենան հարևան երկրներ, ինչը բարձրացնում է տարածաշրջանի տարանցի գրավչությունը և լրացուցիչ ներդրումներ կբերի։ Ռուսաստանի և Հայաստանի համար բացվում են լրացուցիչ հեռանկարներ իրականացնելու Հյուսիս հարավ միջազգային հաղորդակցության ծրագիրը, հայտարարել էր Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Անդրադառնալով մեջբերում, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի շուրջ լրատվամիջոցներում շրջանառվող լուրերին Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունն ընդգծել էր Երակոմ աշխատանքային խմբի բոլոր անդամները պայմանավորվել են, որ բոլոր ապաշրջափակվող և նոր ստեղծվող տրանսպորտային ուղիները պետք է գործեն այն պետության տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը հարգելու հիման վրա, որի տարածքով դրանք անցնում են։ Առաջիկա ուրբաթ տարածաշրջանի ապաշրջափակման հարցը կքննարկվի Սոչիում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների միջև։ Կրեմլը համենայն դեպս 3 նշել էր, որ հենց այդ հարցն է լինելու Երակոմ հանդիպման հիմնական թեմաներից մեկը։ Ազատության աղբյուրի փոխանցմամբ Մոսկվան նախաձեռնել է Երակոմ փաստաթղթի ստորագրում, սակայն հայտնի չէ, արդյոք այն կներառի նաև տրանսպորտային հաղորդակցության վերաբերյալ հստակ դրույթներ։ Ռուսական Կոմերսանտն այսօր անդրադառնալով Սոչիում կայանալիք Երակոմ բանակցություններին իր հերթին գրել է.
Իդեպ, նոյեմբերի 26-ին Նիկոլ Փաշինյանը հազիվ թե կատարի Զանգեզուրի Միջանցքի հետ կապված Բաքվի բոլոր պահանջները։ Այդ պահանջների թվում է Միջանցքի արտատարածքային կարգավիճակը։ Նման ելքը Հայաստանի վարչապետի համար քաղաքական ինքնասպանություն կլինի և Երևանում էլ ավելի մեծ բողոքի ակցիաներ կհրահրի։ Ինքը պարոն Փաշինյանը դա կարծես շատ լավ հասկանում է։ Կոմերսանտը հավելում է, թե Միջանցքի հարցում Փաշինյանը դեռ կոշտ դիմադրություն է ցույց տալիս և անդրադառնալով նրա երեկվա ասուլիսին գրում, Փաշինյանը փորձեց հանգստացնել Հայաստանի քաղաքացիներին, հայտարարելով, թե Երևանը Միջանցքի տրամաբանությամբ հարցեր չի քննարկում։